Իտալացիների արկածները Հայաստանում ավարտված են Հոթել Գագարին հայկական ակցենտով իտալական արկածային կինոկատագերկությունը պատրաստ կլինի տարեվերջին Մինչ այդ իտալական Lotus Production-ն ու Pan Armenian Media Group-ն ամփոփում են կատարված աշխատանքը Ֆանտաստիկ օպերատորական աշխատանք դերասանական հիանալի խաղ ու հետաքրքիր ռեժիսորական լուծումներ Պամգի գլխավոր պրոդյուսերը վստահ է ֆիլմը մեծ հաջողություն կունենա Ֆիլմը երազանքի մասին, ֆիլմը երազանքները իրականանալու մասին։ Թեև ինքը կատակերգական ժանրի մեջ է, բայց ունի շատ խորը փիլիսոփայական եւ նուրբ սցենար։ Ռեժիսոր Սիմոնե Սպադան իր դեբյուտային ֆիլմով Իտալիային պատմելու է խաղաղության մասին։ Ըստ սյուժեի 5 իտալացիներից կազմված նկարահանման խումբը գալիս է Հայաստան ֆիլմ նկարահանելու, բայց հենց նրանք ժամանում են պատերազմը սկսվում։ Ինքնակոչ Պրոդյուսերը լքում է խմբին ու անհետանում իր հետ տանելով փողերը։ Ինչ փորձություններ կհաղթահարեն Ապենինների բնակիչներն այստեղ։ Սյուժետային ամբողջ գիծը ռեժիսորը բացել չի ցանկանում։ Ասում է առաջին այցից հետո Հայաստանին սիրահարվեց այն աստիճան, որ ցանկացավ ֆիլմում ցույց տալ մի երկիր, որի մասին միայն լեգենդներ են պատմում։ Ուզում էի, որ իտալական իրականության լավագույն աստղերը, որոնք նկարահանվում են այս կոմեդիայում, մոտիկից ճանաչեին հայկական մշակույթը։ Անչափ տպավորված ենք, եղել ենք մի քանի վանական համալիրում, լեռնային շրջաններում, բացահայտեցի, որ գոյություն ունի ցուրտ, որի մասին պատկերացում անգամ չունեի։ Հայերն ու իտալացիները շատ նմանություններ ունեն, ասում է Lotus Production-ի տնօրեն Բերտոնիա Ջանլուկան, որոնցից մեկն էլ երազելու ունակությունն է իրականության ֆանտաստիկ լուծումներով։ Ջանլուկայի կարծիքով կինոյի զարգացման համար լավագույն ուղին այլ երկրների հետ համատեղ արտադրության ֆիլմերի ստեղծումն է։ Մշակութային հարթակում սա հայ իտալական գործակցության առաջին ու լուրջ փորձն է։ Հույս ունենք, որ այն կշարունակվի։ Իտալական կինոյի ծագող աստղ Սիլվիա Դամիկո, Արգենտինայի տարվա հայտնություն ու իտալական պոդիումի արքայազն Լուկա Արջենտերո, Կլաուդիո Ամենդոլա, Ջուզեպե Բատիստո, Հովանես Ազոյան եւ Վայլք։ Կինոմաններին սպասվում է ադրենալինի մեծ չափաբաժին ու դերասանական իսկական աստղաբույլ։ Հոթել Գագարինը նախ կանցնի փառատոնային ճանապարհ, հետո կվերադառնա Երևան։ Էմմա Վարդանյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։